Այսօրերին շատ մարդկանց առաջնահերթությունների հորիզոնականի առաջին տեղում հանգստի մեկնելու հարցն է. Ովքեր են մեկնելու Հայաստանից, ովքեր են մնալու Հայաստանում, կամ ովքեր են գալու Հայաստան եւ առհասարակ ինչ խնդիրներ ու ձեռքբերումներ ունենք туриզմի ոլորտում։ Բարև ձեզ, սա ճանապարհ հաղորդաշարն է եւ այսօր մեր հյուրերն են։ Հայաստանի Հանրապետության Կառավարության առընթեր Խաղավիացիայի գլխավոր վարչության օթային փոխադրումների կազմակերպման վարչության պետ Հրանտ Միրզոյանը, Ներգնա Տուր Օպերատորների Միության Նախագահության անդամ Արմինե Ադամյանը, Տուրիզմի Հայկական Ինստիտուտի ռեկտոր Ռոբերտ Մինասյանը, Կառավարման Փորձագետ Հարություն Մեսրոբյանը եւ Հայկական PR Ասոցիացիայի Գիտատեղեկատվական Հասարակական Կազմակերպության Նախագահ, Բանասիրական Գիտությունների Տեխնացու Դոցենտ Աստղիկ Ավետիսյանը։ Բարի երեկո, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բնավ պատահական չէ, որ մեր աթորներից մեկը դատարկ է, որովհետև այս քննարկմանը հրավիրել ենք նաև Էկոնոմիկայի Նախարարության համապատասխան վարչությունից մասնագետ, սակայն Էկոնոմիկայի Նախարարությունից ի պատասխան մեր հրավերի մեզ գրավոր նամակ ուղարկեցին, որը ուզում եմ ընթերցել։ Ի պատասխան ձեր գրության հայտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության զբոսաշրջության վարչության պետը զբաղվածության պատճառով չի կարող մասնակցել ճանապարհ հաղորդաշարի նկարահանումներին, քանի որ նախարարությունը մշտապես կապի մեջ է եւ շարունակական աշխատանք իրականացնում զբոսաշրջության ոլորտի կազմակերպությունների հետ։ Հուսով ենք, որ ոլորտի մասնավոր հատվածի ներկայացուցիչները, ովքեր կմասնակցեն ձեր հաղորդաշարին, օբյեկտիվորեն կխոսեն նաեւ պետություն մասնավոր հատված գործակցության մասին։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ առաջիկա օրերին նախատեսվում է Էկոնոմիկայի Նախարարության զբոսաշրջության վարչության պետի ասուլիսը նվիրված ձեր կողմից բարձրացվող հարցերին, Հայաստանում զբոսաշրջության ցուցանիշներին, ոլորտում արկախնդիրներին, դրանց լուծման ուղիներին, զարգացման հեռանկարներին եւ այլն։ Ասուլիսին կհրավիրվեն բոլոր լրատվամիջոցները, այդ թվում նաեւ Արհեռուստաընկերությունը, որն ի դեպ Էկոնոմիկայի Նախարարության հետ ամենաակտիվ եւ արդյունավետ համագործակցող լրատվամիջոցներից է, ինչի համար օգտվելով առիթից հայտնում եմ իմ շնորհակալությունը։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի փոխադարձ արգանքի եւ երկու կողմերի աշխատանքի կարեւորության, ինչպես նաեւ արդյունավետ փոխգործակցության անհրաժեշտության դիտակցումով։ Բնականաբար մենք կշարունակենք համագործակցել Էկոնոմիկայի Նախարարության հետ, բայց ցավոք դուք այսօր Էկոնոմիկայի Նախարարության համապատասխան պաշտոնյային հարցեր ուղղելու հնարավորություն չեք ունենա, եթե կա նման ցանկություն, դուք էլ պիտի գնաք պարոն Ապրասյանի մամուլի ասուլիսին։ Ինչևէ, Տիկին Ադամյան, գանք պարոն Ապրասյանի կողմից հույս էին հայտնում, որ տուր օպերատորների ներկայացուցիչները կասեն այն գործակցության մասին, որ կայսկապես ինչ գործակցություն կա եւ ունենք արդյոք առաջընթաց туриզմի ոլորտում, թե ոչ, սկսենք այդտեղից։ Նախ կարող եմ սկսել բաց երկնքի քաղաքականությունից, որը բավականին նպաստում է туриզմի աճը եւ ներգնա եւ արտագնա հոսքի վրա։ Ինչ է տալիս, օրինակ, բազմիցս լսում եմ, ինչ տվեց մեզ դա, ինչն է լավ, ինչը վատ։ Առաջին հերթին կարող եմ ասել, միգուցե նաեւ հաստատի կամ դեմ լինի իմ հոսքին ավիացիայի պարտիա ներկայացուցիչը, գների բավականին իջեցում, որովհետեւ կոնկուրենցիան ինչ որ չափով շատացավ։ Եթե սեզոնին տարիներ առաջ էին կարող ձեռք բերել դեպի Եվրոպա 384-450 եվրոյով ավիատոմսեր, ապա հիմա կարող ենք ձեռք բերել։ Նաև աճեց տարբեր ավիաուղիների ներս հոսքը դեպի Հայաստան, մոտավորապես, եթե չեմ սխալվում, նախկինում 27, իսկ հիմա թիվը 33 կազմակերպություն որդորում են Հայաստան, եթե չեմ սխալվում։ Այո, 34 ավենք, նախկինում 31, հիմա 31, ոն թիվը խառնում եմ, կներեք, բայց ինչ վերաբերվում է, ինչ անենք, որպեսզի туриստների հոսքը դեպի Հայաստան շատանա, կամ ասենք, դեպի Հայաստան շատանա, եկեք մի փոքր մասնավորեցնենք բաց երկնքի քաղաքականությունը, որովհետև սա կարծեք թե նոր երևույթ է, եւ հատկապես այս տարվա համար, քանի տոկոս աճ արցանագրեցինք, կա այդպիսի վիճակագրություն։ Վիճակագրություն, եթե չեմ սխալվում, կա, դա մոտավորապես 26% է աճը համարվում օթակայանից վերցված տվյալների։ Եթե կարելի է դուք միջամտեք, հա։ Խնդրեմ ասեք, բաց երկնքի քաղաքականության մասին, այո, համեցեք, ես լսել եմ երկու հակասական կարծիք։ Ասում են, որ մի փոքր գները նվազեցին, բայց նաև վերջերս Air Armenia ավիաընկերության ղեկավարի մեր լրատվական ծառայությանը տված հարցազրույցի ժամանակ նշել էր, որ նվազել են միայն այն ուղություններից եկող, ուրեմն, ավիաընկերությունների ծառայությունների գները, որ ուղությունների վրա, որ աշխատում է նաև Air Armenia, ընդ որում մեր հայկական ավիափոխադրողը կարծեք թե դժվարություններ ուներ այդ դաշտում։ Իսկապես այսպես է, թե ոչ, որովհետև եվրոպական ուղությունները այնպես չէ, որ շատ էժան են։ Առավելագույն նվազումը եղել է այն ուղությունների վրա, որտեղ ուղությունների վրա, որ իր գործունեությունն է ծավալում հայկական նշանակված ավիափոխադրողը՝ տվյալ պարագայում Air Armenia ավիաընկերությունը։ Եվրոպական ուղությունները Air Armenia ավիաընկերությունը թռնում է դեպի Փարիզ ուղությամբ, եւ հիմնականում ռուսական շուկայում է, եւ մոտակա ապագայում
Հայր Արմենիա ավիաընկերությունը պլանավորում է նաև այլ ուղություններ Գերմանիա եւ Հունաստան, այո, Հունաստան եվրոպական այլ ուղություններ նույնպես կթռնի Հայր Արմենիա ավիաընկերությունը։ Ինչ վերաբերում է գների իջեցմանը, գների իջեցում տեղի ունեցել եւ գների իջեցումը գիտեք ինչ է կատարվել, բացերկնքի քաղաքականության կառավարության որդեգրումից հետո կատարվեց սենց մի հետաքրքիր բան, նոր ավիաընկերություններ որպես այդպիսին, որ պետք է շատ միանգամից գային, տեղի չունեցավ։ Որ ավիաընկերությունները եկան, այսինքն մեր բաց երկնքի ավիաընկերություններ, որոնք մինչ այդ չէին իրականացել, եկել են պարսկական Մահան Էրը, Էմիրատների, Արաբական Աբու Դաբի ուղությունից թռնող Արաբական Միացյալ Էմիրությունների Էտիհադ ավիաընկերությունը, եկել է Քեշմ ավիաընկերությունը, կգա շուտով Մահան Էրը պրեզենտացիա, շնորհանդես արեց, իսպանական Վոյլինգն է այդ ներկայացրել, որպեսզի կանոնավոր թռիչքներ իրականացնի Բարսելոն-Երևան-Բարսելոն ուղության վրա, ռուսական ավիաընկերություններ կան, մոսկովյան ավիաընկերությունը, այսքանն են։ Ունեք արդյոք ուսումնասիրություն ժամանակին Թբիլիսի 7 հանավակայանից շատերն էին օգտվում այս կամ այն ուղությամբ ճամփորդելու համար։ Եթե կարելի է, ես բերել եմ ոչ միայն Թբիլիսի, տարածաշրջանի գները ես կարող եմ ասել, այսինքն Երևան-Մոսկվա, Թբիլիսի-Մոսկվա, Բաքու-Մոսկվա, այդպես այդ գները ուսումնասիրվում է, այսինքն փորձագետների կողմից մանրամասը մանրակրկիտ ուսումնասիրվում է հայկական շուկան։ Մենք մտածում ենք, որ այս պահին հայկական հայաստանյան շուկա, դեպի հայաստանյան շուկա, ասենք վերցնենք սենց, այս ամիս արդեն 40%-ից ավել աճ կա համեմատաբար մյուս տարվա այս ժամանակ, բայց սա մենակ բացերկնքի քաղաքականությունը չի, մի քանի ասպեկտներ են դրան, օրինակ Վերին Լարսանց ակետը փակ է ու ամսի 17-ից ու կա իրավիճակ, որ մարդիկ ստիպված, բայց այլ ամիսներում էլ աճ ունենք, օրինակ անցյալ ամիս մայիս ամսին 20% աճ է եղել, բայց մայիսի 17-ից հաշվում ենք sense, որ մայիսի 17-ից Վերին Լարսանց ակետը փակվեց սողանքի պատճառով, ապրիլ ամսին ունեցել ենք 12%-ի կարգի այդպես աճ կա, տենդենսը կա, ու նաև ուղևորը փոխադրումների քանակը հայկական շուկան ցկում, երբ որ մենք ունենանք արդեն տրանզիտներ, այսինքն հայաստանյան տարածքը օգտագործվի տրանզիտ դեպի երրորդ երկիր, այդ ժամանակ մենք ունենանք ավելի, հիմա տեսեք ինչա կատարվում, շուկայի ընդլայնումա տեղի ունենում, Մոսկվա ուղղության վրա մի քանի ավիաընկերություններ ծռնում են, իրանք ունեն մրցակցելու, սկսում են սերվիզը լավ մատուցել ու մտածում են, նայում են, ուսումնասիրում են, թե արդյոք Մոսկվայով երրորդ տեղ ուր են գնում, որ սկսում են այդ տեղից բացել արդեն ուղություն, որպեսզի իրանց ունեցած ու դրանից ելնելով ուղևորափոխադրումների ուղությունները ավելան ուղությունների քանակ են։ Շատ բարի, պարոն Մեսրոբյան, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը եւ ասեք ձեր մասնագիտական կարծիքը, արդյոք բաց երկնքի քաղաքականությունը կառավարման այն ճիշտ մոդելն է, որ պետք է ներդնել Հայաստանում եւ որը պիտի արդյունքում նպաստի նաեւ ቱրիզմի զարգացմանը, ինչը որ այսպես ռազմավարական է, հա, մեր երկրի իշխանությունների հայտարարությամբ գոնե։ Բոլոր դեպքերում դրական արժեք դա ունի, որովհետեւ մարդը սովորապես ոնց է նայում, ինքը սկսում է գներից, հետո մնացած պատկերացումներ է կազմում, հիմա ամբողջ շղթայի մեջ լինի դա, նույն հիմնականում դա ներգնա ቱրիզմի մասին է խոսքը, ինչ որ մի կոմպոնենտ դարավ մի քիչ գրավիչ, բնական է, որ դա պետքա ազդի, բայց ես համաձայն եմ, որ նման վերլուծություններ անելու ժամանակ միշտ պետքա տարբեր պարամետրներ նայել եւ օրինակ 40%-ը դա նաեւ պայմանավորված է Վերին Լարսի սողանքի այդ գրագետ մոտեցումը, բայց ինձ մտահոգում է ոչ թե այնքան, որ ինչ որ տեղ մենք ունենք խնդիրներ եւ այլն, մենք ունենք համար մեկ խնդիր, դա հետեւյալն է, ի՞նչ տուրիստական երկիր ենք մենք ուզում ունենալ, որովհետև մենք ունենք երկու, նույն ոչ միայն մենք, ցանկացած պետություն ունի ներգնա ቱրիզմ, այսպես կոչված incoming, եւ կա տեղի բնակչության համար domestic, outgoing-ի մասին, այսինքն արտագնա չենք խոսում, չնայած դա էլ է հետաքրքիր։ Հիմա բոլոր դեպքերում տեսեք ինչա ստացվում, ի վերջո անկախ նրանից դա
ներգնա է թե տեղականը, ի վերջո մենք հանգում ենք թե ինչ մենք ունենք այսօր։ Մենք չունենք իրականության մեջ պետության ռազմավարությունը, խնդրում եմ չխառնեք նախադասությունների շարանի հետ։ Պետության ռազմավարության մի փաստաթուղթ, որը հետևում է իրագործման մեջ։ Ես ասեմ, խնդիրը ինչումն է։ Ուրեմն, մեզ մոտ բազմաթիվ 91 թվականից տարբեր փաստաթղթեր են մշակել, անունները դրել են ծրագիր։ Ուրեմն, ծրագիրը ունի մի քանի պարտադիր բաղադրիչներ։ Առաջինը նպատակները, այսինքն ինչ կարևոր նպատակների է ուղղված այդ ծրագիրը։ Փուլերը այդ ծրագրի երամսյակային կամ կիսամյակային, ով է պատասխանում այդ փուլերի արդյունքների համար, ինչ արդյունքներ են սպասվում, ինչ պրոբլեմներ են սպասվում և ով ինչպես ընդհուպ մինչև ազատազրկում պատասխանատվություն է կրելու չստացվելու համար։ Նման ում ասած չափորոշիչներ չկա, հետևապես այդ նախադասությունները, որ ասում են մենք ունենք ծրագիր, չկա։ Ստեղից է գալիս արդեն գնային քաղաքականությունը, ստեղից գալիս է ենթակառուցվածքային քաղաքականությունը, արդեն տեսնում ենք, որ ստեղ գնային քաղաքականությունում գործում է մի նպատակ, ագահություն, այլ նպատակներ չկան, բանի իմաստով, ենթակառուցվածքների իմաստով, հետևյալն է, ոնց կստացվի, ով ինչպես հարմար կանենք, կարող են Երևանի կենտրոնում, հա, հաղթանակի հայգում ջարդու խուրտ անելով ծառերը հյուրանոց կառուցել, կկառուցել։ Հաշվարկ հաստատ գիտեմ չկա, ինչքանով է դա ճիշտ, ինչ հետևանքներ կբերի ենթակառուցվածքային եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասեմ, այստեղից եթե մենք գլխից չբռնենք, ապա մենք չենք լուծի եւ նման բաց երկնքի քաղաքականությունը ինքը կարող է մի քիչ լավացնել կամ մի քիչ վատացնել անմխիթար վիճակը։ Դա մոտապես նույն բանն է, ոնց որ Երևանում լինի մինուս 40 աստիճան սառնամանիք, դարավ 39.5, ասում եք լավա, լավա, բայց լավ չի։ Այստեղ մի հատ խնդիր էլ կա, պարոն Միրզոյան, հետաքրքիր է ձեր կարծիքը, մասնավորապես դարձյալ Արմենիայի մտահոգությունն էր, որ ես լսեցի, բաց երկնքի քաղաքականությունը սկսեց Հայաստանում իրագործվել այն ժամանակ, երբ որ Արմենիան երիտասարդ էր, այսինքն նոր մտավ շուկա։ Մտավ ու սկսեց բաց երկնքի քաղաքականությունը, այսինքն հայկական ավիափոխադրողը պատրաստ չէր այդ մրցակցությանը։ Ես խնդրում եմ ասեք, արդյոք մենք պատրաստ ենք թե ոչ, եւ այս բաց երկնքի քաղաքականությունը չի վտանգի եւ չի լինի, չի գային օրը, որ Արմավիայի նման Արմենիան եւս դուրս կմղվի շուկայից եւ կստացվի, որ մենք մնացել ենք միայն դրսի փոխադրողների հույսին։ Նախ Արմենիան ավիաընկերությունը փոխադրումների շուկայում շատ վաղուց է Բեռնա կատարում էր Բեռնա փոխադրումներ։ Ուղևորա փոխադրումների հետ կապված ավիաընկերությունը ինքը, այսինքն կառավարությունը չի վերահսկում այդ դաշտը, ավիաընկերությունը ինքը պետք է հաշվարկի իր ռիսկերը, պետք է հաշվարկի իր ունեցած արդյոք ինքը կարող է այդ շուկայում գոյատևել եւ ինչ ճանապարհներ պետք է փնտրել, որպեսզի նա հասկանալի է, հարցը վերաձևակերպեմ։ Կարևոր է ունենալ տեղական ավիափոխադրող թե ոչ։ Հրապարակումները մամուլում բազմազան են, որ ռուսական Aeroflot-ը ուզում է շուկայից դուրս մղել, նույնիսկ եվրոպական ավիափոխադրողներին ուզում է մոնոպոլիա ստեղծել այստեղ, UTL ավիաընկերության ամբարեխիղճ գովազդը մենք շատ լավ հիշում ենք, 49 եվրո արժեքով Երևան-Մոսկվա տոմս, որ հետո պարզվեց 49 եվրոն, այդ առանց հարկերի տոմսի Այդ իրա եկամուտներ, այսինքն 49 եվրո։ Այսինքն նման բաները շատ նորմալ է, որ մենք պիտի բախվենք, բայց այստեղ ուզում եմ հասկանալ, պետությունը ունի կարգավորիչ դեր, որ այնպես չստացի, որ գները իջնեն, մենք ոգևորվենք, ասենք շատ լավ էր, հետո հանկարծ շուկան իսկապես դառնա մենաշնորային շուկա եւ հետո ունենանք անդառնալի իրականություն։ Ժողովրդի լեզվով ասած, ոնց որ երկու երնեք միտեղ, մենք դեռևս 4-5 տարի առաջ ունենք բողոքներ մեր ուղևորներից, որ տոմսերը թանկ են շատ, տոմսերը թանկ են, ու որը բերեց նրան, որ կառավարությունը որոշում կայացրեց բաց երկնքի քաղաքականությունը, որպեսզի մեր Հայաստանի Հանրապետության վերջիվերջո քաղաքացիների համար տոմսերի ուղևորափոխադրումների գները ավելի, իհարկե բազմիցս քննարկվել է մասնագետների կողմից եւ որոշումը ընդունվել է, որպեսզի բաց երկնքի քաղաքականություն, այսինքն մենք
իհարկե ողջունում ենք Air Armenia-ին ու նաև այլ հայկական փոխադրողներին, որոնք կմտնեն շուկա կամ ցանկություն կունենան մտնելու ուղևորա փոխադրումների շուկա։ Իհարկե ռիսկային է, իհարկե դժվար է, բայց մենք չենք ինձ կներեք ուղղակի մի հատ ավելացնեմ։ Ուրեմն իհարկե մեզ պետք են, մեզ պետք են սեփական ավիաընկերություններ, մեզ պետք է սեփական բանակ։ Լավ կլինի, որ մի քանի, չէ, ավիաընկերություն մրցակցություն։ Այո, եւ լավ կլինի բանակն էլ մեծը լինի, լավ կլինի, որ մենք ունենանք մի քանի ատոմական, լավ կլինի, որ ճանապարհները պետական իմաստով ուղակի վերահսկողի լինի եւ լինեն նաեւ տեղական փոխադրումների գործակալությունները, ամեն ինչ պետքա սեփական է իմանալ, ունենալ, որպեսզի մտնել մրցակցության մեջ եւ ինչ որ ժամանակից հետո թելադրել առավելևս քո պետության մեջ, իսկ հետո տարածաշրջանում քո խաղի կանոնները, որովհետեւ եթե մենք չունենանք սեփական փոխադրամիջոց, ուրիշները կմտնեն, եթե չունենանք սեփական բանակ, ուրիշին կկերակրենք։ Միշտ եթե մենք ուզում ենք լուրջ պետություն դառնանք, այլ ոչ թե ոնց միջև հիմա յոլլա գնալով քարշ են գալիս, այո, մենք պետքա ամեն ինչը ունենանք մերը, եւ պետությունը պետքա իրավունք ունենա եւ հնարավորություն ուղղակի կարգավորման լծակներով, այդ թվում հենվելով ազգային փոխադրա ձեռնարկությունների վրա տանել ռազմավարական քաղաքականություն, այլ ոչ թե ձեռներս տնգեք, ընկնենք Էր Արաբիա, ընկնենք Չեխ Airlines կամ Կալեմը եւ այլն, եւ ասեն, գիտեք ինչ, մեզ մոտ այսպես է թե այնպես է, երբ իրանց գլխավոր գրասենյակը Հայաստանից դուրս է։ Այսինքն, ստեղ խոսքը գնում է հզոր պետության նպատակադրման քաղաքականություն, եւ դա պետքա նաեւ ուղված լինի փոխադրումների մասով։ Ես կարծում եմ դեռ Air Armenia-ն ամեն դեպքում չի հզորացել այդ մակարդակին, որպեսզի ավիափոխադրումների թեմայի շուրջ միայն չծավալվենք, վերջին հարցս թերևս տամ, արտագնա ቱրիզմի մասին է խոսքը, հետո կգանք ներքին խնդիրներին։ Շատ հաճախ կան ուղություններ, որտեղ ավիատոմսը մի քանի անգամ ավելի թանկ է, քան տեղում ծառայությունները, հյուրանոց եւ մնացած ամեն ինչ։ Այսօր կա այդ դեռ այդպես իրականությունը, թե տարբեր կազմակերպություններ են թռնում Հայաստան, բավականին փոխվել է, եւ միշտ հաճախորդին հարմար, գրպանին հարմար գին կարելի է գտնել։ Եվ մեկ բան եմ ուզում ավելացնել, որը շատ կարևոր իրադարձություն է։ Այսօր բացվեց իսպանական վիզաների կենտրոնը Հայաստանում, որը մեծ հաղթանակ է իմ հայ ժողովրդի համար։ Մարդիկ չեն վերցնում նախապես օրեր, որովհետև այն նաև կան դեսպանատներ, եթե մարդը ուզում է հուլիս ամսին ճանապարհորդել, մինչև օգոստոս ամիս այդ ժետոն հասկացողությունը չկա։ Եվ խորհուրդ կտամ այցելեք, շատ քաղաքակիրթ, վերցնում եք կտրոնը, նստում եւ սպասում եք, ոչ թե արևի տակ ժամերով, անկախ նրանից, եթե դուք ունեք ժամ դեսպանատանը, գործերը ընդունվում է տեղում եւ հաստատվել ուղարկում է Մոսկվա, այսինքն Մոսկվայի գլխավոր հյուպատոսարանում է տրվում վիզաները։ Ամբողջ պրոցեսը մոտ 10 իսպանյան է, դա առաջամ իսպանյան, որը մեծ հաղթանակ է։ Այ մենք խոսեցինք Volink-ից, որովհետև երեք քանի որ ես նաև իսպանիայի պատվոհպատոսն եմ հանդիսանում Հայաստանում, տարիներ առաջ ես բազմիցս զբաղացել եմ Volink-ի հետ, որպեսզի ինքը Հայաստան գա, եւ Փարկասո դա հաջողվել է հետաքրքրությունը, եւ այս վիզաների հաղթանակն էլ դա բավականին կնպաստի, որպեսզի կազմակերպությունը ինքը աշխատի։ Իսկ ինչ վերաբերում է ներգնայի, այո, շատ ուղղակի սա առնչվում է մեկը մյուսի հետ, ողջունելի է, որ այդքան կազմակերպություններ թռնում են։ Ողջունելի է, որ մեր ազգային փոխադրամիջոցը լինի շատ հզոր եւ ինքը թելադրի շուկայում պայմանները եւ այլն, բայց դրա համար պետք է մենք ունենանք շատ տուրիստներ, որի համար պետք է համապատասխան գովաս եւ աջակցությունը պետության կողմից, որը կարելի դրսերում։ Այնց համար շատ ցավալի է, մենք տուրոպերատորներս բազմաթիվ միջազգային ցուցահանդեսների ենք մասնակցում, շատ մեծ գումարներ ենք ծախսում, բայց պատմում ենք բոլորին անշահախնդիր, ինչ է Հայաստան, անկախ նրանից այդ մարդը կգա Հայաստան, թե չի գա Հայաստան, դա ուրիշ է, բայց երբ որ ես չգիտեմ, ցավով եմ տանում, երբ որ մարդուն պատմում ես Հայաստան եւ սկսում, հա, դա Վրաստանի կողքն է, Ադրբեջանի կողքն է, ուղղակի ցավ եմ ապրում, լինելով հանդերձ այսքան հին ժողովուրդ, հին երկիր, հին պատմամշակութային կոթողներ ունենալով հանդերձ, մարդիկ գաղափար չունեն մեր մասին։ Այդ դրա համար մասնագետն են դրա, մենք իրենք կհարցնենք, պետք է համագործակցել, այսինքն ոչ միայն անել այնպես, որ շատ ավիաուղիներ կան եւ այլն եւ ինչպես նաև երկիրը պետք է գովազդի։ Բայց մինչև դա պարոն Մինասյանին լսենք, թե արդյոք ունեն գովազդելու բան, որ գովազդենք, թե ոչ։ Պարոն Մինասյան, ասացեք, խնդրեմ, դուք այսպես ոլորտի հնաբնակ որպես ինչ խնդիրներ եք առանձնացնում, որոնք այդպես էլ անլուծելի են թվում։ Կներեք, շնորհակալություն, ես կուզեի, որ շատ են լինում հաղորդում, ձեր հաղորդումը ես բավականին հավանում եմ, ու կուզեի, որ մենք
չգնանք հին ճանապարհով հաղորդման, ես հիմա կասեմ ինչի մասին։ Նախ այդ բաց երկնքի քաղաքականությունը, որ պետությունը ընդունել է, դա շատ լավ է, բայց այսօր մենք լսեցինք, թե որ ուղություններից են ավելացել, դա Հայաստանին քիչ բան տվող է։ Ինչի համար? Այդ երկրներից շատ չնչին քանակության մարդ է գալիս Հայաստան, այստեղից են գնում այնտեղ հանգստանալու։ Ուրեմն մենք պետք է մտածենք, որ այդ բաց երկնքի քաղաքականությունը աշխատենք այն երկրների հետ, որտեղից կարող են տուրիստ գալ Հայաստան։ Այսինքն incoming-ով պետք է մենք զբաղվենք։ Դա է մեզ փող բերում։ Շատ լավ է, որ հայերը գնում են հանգստանում են ուրիշ երկրներ, Եվրոպային գնում, Իսպանիային գնում։ Դա նշանակում է, որ որոշ քանակություն, որոշ տոկոս հնարավորություն ունեն, ես ուրախանում եմ, երջանիկ եմ, որ կարողանում են հանգստանալ որտեղ, որտեղ դա ով որտեղ ցանկանում։ Կարողանում են հանգստանալ ավելի էժան, քան թե Հայաստանում։ Չէ, դա չէ, դա է կայլախոսը, բայց երբ մեկնում են հանգստանալ, ես ուրախ եմ, դա շատ լավ է, որովհետև տեստում են, այստեղ կարող են առաջանալ։ Հիմա ես կուզեի Հայաստանի թե չեմ սխալվում 800,000 զբոսաշրջիկ են ունեցել։ Ես թիվը չեմ կարող դիտարկել, ես ընդունում եմ, որ 800,000, որովհետև տուրիստ է համարում այն մարդը, ով իր երկրից մեկնում է մի ուրիշ երկիր, այսինքն ուրիշ երկրից եկել մեզ, մեկ օրից ավել է մնացել, մեկ տարուց ոչ պակաս, չի զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ և համարում է տուրիստ։ Դա ոչ թե Հայաստանն է որոշել, դա համաշխարհային տուրիստական կազմակերպությունը առաջարկել, շատ երկրներ ընդունեցին։ Այսինքն սա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնությունում բնակվող ինչ-որ մեկը, որը դժբախտ դեպք է տեղի ունեցել, եկել է այստեղ իր 100-ամյա տատիկին հուղարկավորելու և երկոր մնացել է, մենք նրան համարում ենք զբոսաշրջիկ։ Չէ, եթե նա այստեղից մեկնել էր այնտեղ մի փոքր կարճ ժամանակով, ոչ մի տարուց, այնտեղի քաղաքացի նա տուրիստ է, դա ամբողջ աշխարհն այդպես հաշվարկում։ Բայց մարդուն գովազդով բերել պետք չի, տատիկը մահացել է, չի գայց, չէ, դա գա, բայց այդքան մենք գիտենք, որ վերջին տարիներից ավելի քիչ է մահացում, դրա համար այդքան շատ մարդ չի գտնվում։ Այդ պայմանական օրինակ։ Հիմա այդ կները ես շատ կոնկրետ ասեք, ես շատ կոնկրետ խնդիր եմ ուզում ասեմ, որ շատ հետաքրքիր խոսակցություն կլինի, ու մենք կօգնենք մեր ազգաբնակչությանը իրենք էլ պահանջ դնեն։ Տեսեք, նախ առաջին հերթին այստեղ խոսվեց, որ մենք ծրագիր, հա, ռազմավարական ծրագիր երկիր ունի մինչև 30 թվականը, դա տեսիլք է։ Մեզ անհրաժեշտ է տուրիստական ռեսուրսի կադաստր ունենալ, այսինքն մենք իմանանք Հայաստան երկիրը, որքան տուրիստ կարող է ընդունել, որ վայրում, ինչպես, որովհետև եթե մենք դա չունենք, մենք չենք կարող միլիոնների մասին խոսել, շատ տուրիստներ վնաս է։ Եվ որ սեզոնների։ Եվ այդ ամեն ինչը, սենց պետք է դա կադաստրի խնդիրը պետք է լուծի։ Մենք մի պա այդ ձեր շատ տուրիստ որ ասում եք, ես հիշում եմ, որ մեր այ իսլամական հանրապետության հարևանները մի պա շատ մեծ հոսքով եկան, նույնիսկ մեքենաները մենք արդեն չկարողացանք, եւ այլն մենք չկարողացանք, եւ սխալ կազմակերպեցին, եւ դրա հետո արդեն սկսեցին չգալ։ Հիմա դա առաջինը կադաստրը, երկրորդը ես կուզեմ, որ մենք մի հստակ մոտեցում տեսակետ ունենանք։ Տուրիզմը դա արդյունաբերություն է, տուրիզմը դա գործնեություն է, տուրիզմը դա բիզնես է, բիզնեսը դա գումար է։ Մենք պետք է գնահատականը տանք մեր տուրիզմի գործնեության, ոչ թե այստեղ էլ ասվեց, այսքան տոկոս է ավելացել, տոկոսը շատ լավ բան է, բայց թվերով խոսենք, որքան մենք գումար ենք վաստակել և երկրի բյուջե որքան գումար է ներխուժել այդ տուրիզմից։ Սա առաջինը, գնահատականը սա պետք է լինի գործնեության, երկրորդը որքան աշխատատեղ է ստեղծվել Հայաստանը։ Ամբողջ աշխարհի ցուցանիշը դա է, ոչ թե տոկոսը, տոկոսը մեզ փող չի տալիս։ Ձեզ հայտնի են մեր այդ ցուցանիշները, մեր բյուջեն որքան գումար, օրինակ 2013-ին, մենք միայն ու միայն ցուցանիշը արտահայտվում ենք, ասում ենք, որ մուլտիպլիկացիոն էֆեկտ է, իսկ աշխարհում գիտեմ, տենց մարդ չկա հավանականը, նոր պետք է ծնվի, որը կարողանա մուլտիպլիկացիոն էֆեկտի գումարը հաշվարկել։ Ոնց կարող են մարդիկ հաշվարեն, թե չքան պամիդոր օգտվեցին, ինչքան ջուր խմեցին, բան տես բան չէ հնչում, մուլտիպլիկատիվ։ Այո, այո, եւ շատերը չգիտեն ու հետաքրում են, թե դա ինչ է։ Ուրեմն սա խնդիր է։ Երկրորդ եւ շարունակով դրանից ուրիշ խնդիրներ կան, որ Հայաստանում մոդեցումը պետք է փոխվի։ Այսօր Ադամյան Արմինեն աշխատում է, մենք բազմից են խոսել, նորից եմ գրկնում, մենք չենք կարող երեկվա պես աշխատել եւ ապրել, այսօր բոլորը պետք է նորովի աշխատեն, աշխարհը գնում է դրան, եւ չկա երկիր, որ չմտածի իր տուրիստների քանակությունը, որոնք գալիս են երկիր շատանան, բոլորը։ Տեսեք, ես դեպք չեմ լսել, որ մեր այդպիսի պաշտոնյաները, դեսպանը
ուրիշ երկրում մարդ հրավիրի, ասի ոնց անեն, որ ձեր երկրից Հայաստան մարդ գնան։ Կներեք, ես երեք ինձ պաշտոնապես հրավիրել է այդ Հնդկաստանի դեսպանը, քննարկել ենք այդ հարցը, որ ոնց անենք, իրենք ուզում են ներգաղթիչներ ունեն տարբեր երկրներում, որ Հայաստանից Հնդկաստան գնան։ Ես ասացի շատ լավ է, ես ուրախ եմ, ողջունում եմ, ձեզ կօգնեմ, բայց ֆուտբոլը երկու դարպասի վրա են խաղում, աշխարհի առաջնանելը երկու դարպասը։ Ես կուզեմ, որ մենք հակառակել լինի։ Հնդկաստանում արդեն դուք լավ եք ապրում, երկիրը զարգանում է, այնտեղից գան։ Այդտենց այդ խոսակցություն ենք տարել, հասկանու՞մ եք։ Նույնք հիմա մենք Վրաստանի հետ մի դարպասով ֆուտբոլ ենք խաղում, կներեք։ Այսինքն միայն այնտեղ ենք գնում, գումարները մեծ ինչ որ ունենք, տանում ենք իրենց, այնտեղից մարդ չի գալիս։ Այսինքն մենք պետք է հստակ կոնկրետ քաղաքականություն վարենք, ոչ թե ընդհանուր աշխարհի հետ, այլ այն երկրների հետ, դոնոր երկրների հետ, որոնք մատակարարում են տուրիստ։ Դա այսօր մոտ 10 երկիր է աշխարհի։ Կոնկրետ թիրախային այդ երկրների պետք է աշխատեն։ Հիմա ես ես կոնկրետ մի օրինակ, ես մի հարց տամ, խնդրում եմ, որ դուք ասեք, ցանկացած ապրանք ունի իր գնորդը։ Այո։ Արդյոք մենք կարողացել ենք հստակեցնել, թե ինչ ապրանք ենք մենք վաճառում որպես տուրիստական արտադրանք, եւ ով է մեր գնորդը։ Կներեք, ով եկավ, եկավ, ով թիրախային զբոսաշրջիկների թիրախային խումբը որն է, ում պիտի մենք հետ, տատիկ պապիկներին թե երիտասարդներին, թե եթե դուք համատեք, այդ մեզ մոտ գալիս են ավելի մեծահասակները։ Է, որոնք էլտեղ չի մնացել։ Չէ, իրենք ոչ թե չնաբաց, իրենք այո, ուզում են այստեղ էլ գնալ, գումար ունեն Հայաստանը գալիս են։ Բայց մեզ պետք է որ փոքրել երիտասարդությունը գա։ Հիմա տեսեք, ես ավելի կոնկրետ ասնեմ։ Այսօր Հայաստանում տուր օպերատորները մատերի վրա կարելի է հաշվել, մի ձերքի մատերի վրա, որոնք մտածում են ինչ-որ նորովի նոր ապրանք ստեղծեն։ Իսկ դա մենակ չի լինում, դա գիտությունով պետք է լինի, գիտություն պետք է զարգացնեն, գիտականորեն պետք է հիմնավորես, որ դու կարողանաս տուրիստ բերես։ Հիմա տեսեք, ես կոնկրետ օրինակ եմ ուզում, մենք 12 թվականին, 13 թվականին Հայաստանում ացնկացրել գիտատուրիստական արշավ, դա է ճանապարհը, հայթայթելով, գտնելով ինչ-որ նոր ապրանք։ Եվ դա արել ենք Ռուսաստանի Տուրիզմի ակադեմիայի ուրիշ։ Հիմա այս տարի աշնանը մենք շարունակությունն ենք անում, երրորդ ենք անցկացնում։ Իհարկե չեմ հիմա հայտարարում ինչ անեմ։ Ես վստահ եմ այսօր պաշտոնական, մի առժամանակ հետո, եթե կստացվի, ես կզեկուցեմ, թե որքան նոր ապրանք եղավ եւ ռուսական շուկայում վաճառվեց, իրենք հոսքով եկան, ոչ թե միայն Հայաստան, մեզ հետ միասին տարածաշրջանային Թուրքիա էլ։ Շատ հետաքրքիր թեմա է, շատ հետաքրքիր նոր ապրանք է, որ կլինի։ Այսօր մեծամասնությունը ուրիշից վերցրածը վաճառում են։ Արմենիան, եթե մի լավ բան լինի, ինքը չսկսած ուրիշը արդեն սկսում անել։ Հայկական տարբերակը, Տիկին Ավետիսյան, միացեք մեր քննարկմանը, ուզում եմ հասկանալ, ես վերջերս դիտում եմ Euronews-ի ֆրանսիական ծառայությունը, և լուրերը ֆրանսերեն լեզվով ընդհատվում է, և հրաշալի գովազդային հոլովակ է գնում, որ եկեք Ադրբեջան, դա աշխարհի ամենալավ երկրներից մեկն է, Եվրոպայի և Ասիայի խառնուրդը, դուք էստեղ կտեսնեք մի հրաշալի գովազդ իսկապես, հայկական գովազդ ինձ չի հանդիպել համենայն դեպս, ոչ Euronews-ի եթերում, ոչ BBC-ի, ոչ CNN-ի եւ այլ։ Ո՞վ է սա անում, տուր օպերատորները, մասնավոր հատվածը, թե սա պետական քաղաքականություն է ասես։ Մենք CNN-ի եթերում ունեցանք շատ կարճատված եւ Նոյի երկիր Հայաստան քարոզվող տեսահոլովակը, որը տարածվեց։ Բայց մինչև սխալվում դրան հաջորդեց նույն CNN-ի եթերում երկսերիանոց ֆիլմը Ադրբեջանի մասին, որտեղ նշվում էր, որ շախմատը Ադրբեջանում ամենատարածված ազգային խաղերից մեկն է եւ իրենք ինչպեսի շախմատային հանճարներ ունեն։ Եվ մեկ ուրիշ բան, որ հերոսներից մեկը հայաստանյան, CNN-ի համար պատրաստում էր նաեւ հաղորդումներ, եւ վերջին հաղորդումը, որը գնաց եթեր, դա Տիգրանակերտի մասին էր, եւ Ադրբեջանի վայնասունից հետո ուղակի այդ հերոսնանկերության հետ աշխատանքը դադարեցվեց։ Բայց ամ մեկ այլ կողմ է։ Ես ուզում եմ խոսել այն մասին, որ մեր երկիրը դեռևս իմիջ չունի այլ երկրներում, այսինքն պետության իմիջը դեռևս ձևավորված չէ։ Փոխվեցին վերջերս մասով մրցունակության հիմնադրամին իմիջը փոխելու համար, բայց այո, պետք է մտածվի 60 միլիոն է ինչ-որ Հայաստան բրենդը ձևավորվի, պետք է կարգախոս ձևավորվի, սրանք դեռևս խոսակցություններ են եւ մենք դեռ առարկայորեն չենք տեսնում դա։ Եվ երբ որ մենք խոսում ենք այլ երկրում ներկայացնելու Հայաստանի մասին, ես վերջերս մի ուսումնասիրություն կարդացի, ինչն էր հետաքրքիր, որ երբ որ տարազգիներին հարցումներ են արել, թե ինչ է
ձեզ մոտ տպավորությունը կամ պատկերացումները Հայաստան լսելիս ինչպիսին է։ Առաջինը դա հայոց ցեղասպանություն, երկրորդը դա Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, երրորդը, որը ավելի շատ ԱՊՀ երկրների հետ էր կապված, դա 88-ի երկրաշարժը։ Այսինքն, այն տպավորությունը, որը կա այլ երկրում ապրող մարդու մոտ, դրանք բոլորը բացասական են։ Այլ բանի, որ դա մեր խնդիրն է, և մենք որոշակի լոբինգի խնդիր ունենք հարցեր լուծելու առումով։ Բայց նաև մենք պետք է մտածենք, ինչու օրինակ Ամերիկան շատ կարճ ժամանակում դարձավ երազանքների երկիր, որովհետև ինքը շատ ճիշտ իրախավորված կարգախոս մտածեց, կամ Իտալիայի մոտ քաղցր կյանք, յուրաքանչյուրը աշխատել է իր երկրի իմիջի վրա այնպես, որ մարդու յենթագիտակցության վրա ազդելով, մարդը երբ որ լսում է Իտալիա, ինքը միանգամից հնագույն քաղաքակրթություն, ճարտարապետություն և չհաշված այն կյանքը, որը իրականում կա, այսինքն մարդը գնալով հաճույք է ստանում։ Մենք մեր երկրի մասին ինչ տպավորություն ենք ստեղծել մինչև այսօր երկրում։ Ստեղծել ենք։ Չենք ստեղծել։ Որտե՞ղ Վրաստանի պարագայում կարծեք թե այնտեղ տպավորություն ստեղծելու կարիք չկա։ Ծով կա, ծառայությունները թանկ չէ, մարդիկ գնում են արևայրուք ստանալու, վայելելու, գալու։ Մենք պիտի ստեղծենք, ասեք պարոն Մեսրոպ։ Որտե՞ղ ես ուղակի ասեմ, 23 տարի Հայաստանում և հիմա էլ առանձնապես իմ գործընկերու հարցերով չեն էլ հետաքրքրվել։ PR-ի նկատմամբ։ PR լինի, trademark լինի, կապ չունի։ Հիմնականում մի խնդիր ունեին՝ գրպանի։ Հիմա էլ այդ խնդիրը կա։ Թիրախները այնպես են դրված, որ երբ հարգարժան ռեկտորը ասում է, որ պետք է գիտականորեն մոտենալ եւ այլն, ոչ, պետք է անել այնպես, որպեսզի շատ փող կա ցանկացած ձևով։ Բայց չի գալիս, պարոն Մեսրոպյան, խնդիրը դա է, դա քիչ է գալիս։ Ասեմ ինչու է գալիս, տեսեք, քանի տուրոպերատորը ավելացել, տարեց տարի ավելանում, ասա նշանակում է, որ փող սարքելու, ոչ թե աշխատելու, տեղ կա, մեկ։ Երկրորդը, շինարական իմաստով քանի հյուրանոցներ են կառուցվում, ես եթե նորություններ նայեք, գոնե ամիսը մի անգամ ամենտեղ ինչ-որ մի հյուրանոց է կազմում, սա նշանակում է, որ այս օբյեկտները ես հատուկ եմ բերում այդ լեզվապաշարը, որ մենք հասկանանք գիտությունից, բրենդից եւ այլն, իջնենք ռեալ Հայաստան։ Նման օբյեկտները փող ունեն մեջը, հետեւապես նրանք կկառուցվեն որտեղ պետքա, որտեղ փողա բերելու։ Մենք, գիտեք, մեր խնդիրը ինչումն է։ Մենք փորձում ենք շատ պրոֆեսիոնալ նայենք Հայաստանի վրա։ Եթե մենք իջնենք ժորթի լեզվով ասած ջիբի մակարդակին եւ փող դիզելու մակարդակին, ամեն ինչ պարզ է լինելու։ Չարտերը պետք, չարտերեն անում նույն ուղությամբ հազար անգամ։ Ես էլ չեմ ասում մի հատ կարևոր հանգամանք։ Մենք ունենք սփյուռք։ Հայաստանը, ուրեմն հայերը, իռլանդացիք եւ հրեաները, դրանք այն ազգեր են, որոնք ունեն մի քանի անգամ ավելի մեծ սփյուռք, քանց թե իրենց քաղաքացիները։ Դա ամերիկացու պատկերացմամբ կլոնդայք է, այսինքն դա ոսկու պաշարներ են, որը մենք չենք օգտագործում։ Ես վախենում եմ, որ եթե հանգարց մենք աշխատենք Հնդկաստանի ուղղությամբ եւ Հնդկաստանը լուրջ վերաբերվի, կես միլիարդ մարդ ստեղ կգա, ստեղ Հայաստան չի մնա, կատակ եմ անում, բայց ունենալով 8 միլիոն, եթե ոչ ավել, սփյուռքահայ, մենք ուղղակի խնդիր ունենք, ասում ենք 800,000, նախ 800,000 ես համաձայն եմ, մեկ օրից ավել դա համարվում է զբոսաշրջիկ։ Այսինքն այդ թիվը արդեն օբյեկտիվ համարվում չէ։ Մենք 800,000 օրենքով հասկանալ չեմ ասում, մենք բայց եկեք ቱրիզմի մեջ նաև մտցնենք մի ուրիշ հասկացողություն, սիրուն Երևանի վրա, ոչ թե մուլտիպլիկատիվ էֆեկտ, այլ սալդո։ Եկողների եւ գնացողների, տուրիստների տարբերությունը։ Տեսեք Վրաստանի, դեպի Վրաստան ուղությամբ աճը ինչքան է։ Դեպի մեր շատ սիրելի Թուրքիան, որը ապրիլի 24-ին մենք ողբում ենք, ամառը վազում ենք այնտեղ հանգստանալու։ Դեպի Թուրքիա, դեպի Բուլղարիա եւ այլն։ Հիմա էլ ես մեծ կասկածներ ունեմ կամ մտավախություններ ունեմ, որ հիմա կգնա դեպի Ղրիմ, որտեղ այնտեղ գնային դեմպինգ է արվում, Սոչին էլ երևի կանի, որտեղ այդ օբյեկտները պետքա կոպիտ ասած փող հետ բերեն,
Եվ ինչ է ստացվում, որ եթե մեզ մոտ այսպես կոչված զբոսաշրջիկները 800 հազար են տարվա մեջ, ես վախենամ, որ գնացողները ավելի շատ են, այսինքն մենք ոչ միայն չենք կարող եւ մեր սփյուռքը օգտագործել, եւ ընդհանրապես incoming-ը ներգնա туризма, այլ նաեւ մենք կորցնում ենք այն փողերը, որոնք մարդը վերցնում է իր հետ եւ ծախսում է այլ պետություններին, չէ՞։ Մի բան եմ ասեմ ու դուք ձեր հարցերը տվեք։ Մենք հաճախ ասում ենք, ինչու այս պետությունը Ադրբեջանին զենք վաճառեց եւ այլն եւ այլն։ Չէ, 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 քաղաքականության հարց չի ստեղ։ Փող կապակցած եմ, բայց հիմա տեսեք, տեսեք։ Չես պետական աշխատող չեմ, բայց չեմ ուզում էլ որ մենք խոսենք туриզմից, էլի։ Բայց ես մա туриզմի եմ գալիս։ Դե զենքը туриզմի հետ, туриզմը խաղացուն ա վերում։ Հիմա բացադրեմ, դուք նոր խոսացիք, չէ՞, բյուջեի ինչքան փող ա գալիս։ Երբ մենք գնում ենք Թուրքիա եւ այնտեղ ոչ պակաս 1000 դոլարի ծախս ենք անում շաբաթվա կտրվածքով, այդ գումարի մի մասը մտնում է բյուջե։ Այո, բյուջեն հետո ծախսային մասը ունի, ծախսային մի մասը դա ռազմականն ա, կապեցին ռազմականի հետ։ Հետևաբար պետք չի ասել, որ դա մեզ չի վերաբերում։ Լավ է, չի վերաբերում։ Շատ է լավ վերաբերվում։ Մենք կոնկրետ խոսենք առաջարկություններ անենք։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, որ outgoing-ը արտագնյա մեր туриզմով մենք հարստացնում ենք այլ պետություններ, այդ թվում նաև թշնամական։ Իսկ մենք այդ փողերը, որը պետքա մնար Հայաստանում եւ զարգացներ Հայաստանը, մենք դա ուշադրություն չենք դարձնում։ Կներեք, բայց ես պնդելու եմ այն գաղափարը, որ քաղաքականությունը, եթե մենք չզբաղվենք քաղաքականությամբ, քաղաքականությունը շատ լավ մեզնով կզբաղվի։ Շատ բարի։ Հիմա ասեք, ինչպես անել, որպեսզի զբոսաշրջիկները, որոնք գնում են արտերկիր, նաեւ պարոն Մեսրոբյանին նշած այդ մեր չակերտների մեջ բարեկամ, երկիր մնան Հայաստանում։ Ուրեմն թիվ ես հարաբարակեմ, աշխարհում բնակվում է մոտավորապես 7 միլիարդ մարդ։ Այսօր համաշխարհային տուրիստական կազմակերպության տվյալներով շրջագայում են ողջ աշխարհով 1 միլիարդ։ Ուրեմն 6 միլիարդը մնում է իրեն տարածքում։ Եթե մենք վերցնենք Հայաստանը, Հայաստանում 1 միլիոն չի մեկնում արտասահման։ Շատ-շատ իմ կոպիտ հաշվարկները, նու 200 կամ 300 հազար, ավել չի կարող գնալ, այդքան հնարավոր չի։ Ուրեմն մենք այդ հարցով չմոդենանք։ Ես հարցին այսպես եմ մոդենում։ Մենք ունենք էկոնոմիկայի նախարարությունում туриզմի վարչություն։ Անհրաժեշտ է այդ վարչության իրավունքները, ոչ թե նոր մարդիկ ավելացնեն, հաստիկներ, այլ կոորդինացող աշխատանք լինի։ Տարբեր նախարարություններ, տարբեր գերատեսչություններ, բոլորը զբաղվում են туриզմով։ Պետք է կենտրոնացվի պետական կառավարում, պետությունը պետք է զբաղվի туриզմով։ Նա կառավարումը պետք է իրականացնի, թե հոսքերը ո՞նց գնան, ինչ այն։ Պետությունը, տեսեք, լավ օրենք ընդունեց, բայց մինչև туриստը բերելը ներողություն եմ խնդրում։ Մինչև туриստին բերելը մենք պետք է բրենդներ ունենանք։ Այդտեղ պիտի կայանա պետության գործառույթը։ Պետությունը չէ պիտի ճանաչելի դարձնի երկիրը։ Մենք ստեղծենք առաջինը գերատեսչություն, որը կզբաղվի պետության երկրի իմիջով, ինքը կունենա հատուկ ստեղծված, որովհետև մենք ինչպես ենք մրցակցային, երբ որ արտաքին շուկայի մտնում ենք մրցակցության մեջ, ուրեմն պետք է մրցակցային որոշակի բաներ ստեղծել, սկսած ծիրանից, կոնյակը չեմ ասում, որովհետև կոնյակը արդեն տարածված է, ջուրը, որ մեր ամենակարևոր ամեն դեպքում մենք այդ բրենդի վրա պետք է աշխատենք, որ կարողանանք շուկայում հայտնի դառնալ արտաքին, եւ այդ արտաքին շուկայում հայտնի դառնալով հանդերձ կարողանանք մարդկանց գրավելով վերել այստեղ։ Կներեք, հազար ներողություն էլ է։ Դուք լավ բան եք ասում։ Տեսեք, զարգացած պետությունները, որոնք туриզմի զարգացած պետությունները, կոնկրետ վերցնում եմ Անգլիան։ Անգլիան մատակարարող աշխարհին туриզմ, ֆիրմա կա Անգլիայում 1 ֆիրմա, Իսպանիա 5 միլիոն ա գնում տարեկան։ Ուրեմն այդ երկիրը տարբեր երկրներում, որտեղից նա մտածում է, որ իր երկիր մարդ կա, ունի ներգաղթություններ։ Ներգաղթությունը ամբողջ տարվա ընթացքում գործնեություն ա ծավալում այնտեղի outgoing-ով զբաղվող կազմակերպությունների պետության հետ։ Ավելի շատ կարևոր է, էլի պարոն Մնասյան, ես որպես մասնագետ եմ ասում, ես բազմիցս առաջարկներ եմ արել, որովհետև յուրաքանչյուր, որտեղից եթե տեսնում ենք պոտենցիալ կա турист գալու, մենք պետք է туриզմի օֆիս ունենանք, որը որ պետք է, այո, ձեր խոսքին եմ գալիս, որը որ դուք ասեցիք, որոնք որ կաշխատեն, որպեսզի туриզմների հոսքը
Ներկայ է գործում 40 երկիր 100-ից ավել քրթական կազմ ողջ աշխարհի։ Սրանք լավագույն մեծ մասնագետներ են աշխարհով ճանաչված եւ ամեն տարի կոնֆերանս։ Իրենք այստեղ մենք ընդունեցինք ծրագիր իրականացրինք, ինչ որ չենք խափե, բան չեն, ամեն ինչը նորմալ եղել է եւ այնքան գոհ էին, որ ես ձեզ ասեմ, կարող եմ ձեզ գրավոր ցույց տալ, խնդրեմ այսօր չի, բոլորը այնպես են արտահայտվել, գրավոր են արտահայտել, ոչ թե այստեղ գնացել են տուն նորեն ուղարկել։ Որ իրոք ես էլ եմ ասում իրենց այդ տարբեր երկրներ, ոչ մի երկրում այդպիսի հյուրընկալություն մակարդակով տեղը-տեղին ավելնորդ բան չի եղել, որ ասենք գերեք, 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 չէ, այնպես։ Հիմա միաձայն որոշվեց, որ 23-րդ կոնֆերանսը այդ կազմակերպության կլինի, որը կլինի մեզ համար այդ նու գովաստ, լինելու է 16 թվականին։ Անցյալ տարի Սլովենիայում, այս տարի այդ Վիլնուսում, մյուս տարի Իսրայելում եմ պետք է այնտեղ ներգրավենք։ Այդ որ ասում եք բրենդը լինի, դա շատ լավ է, թող լինի, բայց մենք ներգրավենք, թե ունենք ամեն երկրում որտեղից մենք պոտենցիալ կարող ենք տուրիստ բերել Հայաստան, այնտեղ պետք է աշխատանք կատարվի։ Մենք ունենք դեսպանություններ, վերջերս երկրի վարչապետը, նախագահան բոլոր դեսպաներին, երկրներին հանձնարարություն տվեցին, որ գտնեն մարդկանց, որոնք ներդրում կատարեն Հայաստանում, կներեք։ Սա ամենակարևոր խնդիրն է, այնտեղ իրենք պետք է այդ գործով զբաղվեն, համագործակցեն մեր տուրիստական կազմակերպությունների, տուր օպերատորների հետ, ոնց կարող են, օրինակ Գերմանիայում դա պարտադիր է։ Հիմա, տեսեք, ես ձեզ ասեմ, Հնդկաստանի դեսպանը, որ ինձ հրավիրեց զրուցելու, իրենք ունեն ներգրավիչ, որ ուզում է գա Հայաստան այստեղ, որը Ֆրանկֆուրտում է նստած, որը կենտրոնացնում է Եվրոպայի եւ այս մեր երկրների համար պատասխանատուն է։ Այդտենց ամեն երկիր ունի, մենք էլ պետք է ունենանք։ Այս սրա մասին է խոսքը, բայց ոչ թե պատահական մարդ պետք են, այն մարդիկ, որոնք գրավիչ են իրենք, իրենց էությամբ, իրենց խոսակցությամբ։ Դա պիտի անի պետությունը։ Պետությունը։ Ես պետության գործառույթի մասին եւ համագործակցի մասնավորի հետ։ Բնականաբար, ասեմ, խնդրում կառավարման իմաստով ես հասկանում եմ մարդկանց լուսման մոտեցումը, բայց կառավարման իմաստով դա չի կարելի անել, այսինքն կա խնդիր առանձին գերատեսչություն ստեղծել։ Չէ, պետք է ստեղծել առաջ։ Չէ, որ ստեղ ասին եւ նաեւ եղած գերատեսչություններին լիազորություններ տալ։ Ուրիշ ձեւի պետք է աշխատել։ Կներեք, ես ես ընդհատեմ, մեր туриզմի վարչությունը նա կառավարիչն է, պետության կողմից լիազորն է, այսինքն բոլոր հարցերը նրանց հետ համաձայն, ինքնուրույն ոչ մեկը գործդերություն չծավալի, սրա մասին է խոսքը։ Չէ, այ եթե գիտեք ինչ կլներ ճիշտը, եթե տեսնենք, իսկ մենք տեսնում ենք, որ նաև տուրիստական բնակավարը թվերը գլորելու մասին չեն խոսում, որ մեզ մոտ վատ վիճակում է, ուրեմն պետք է փակել տուրիստական ցանկացած պետական կառույցները, որոնք այսպես թե այնպես առնչվում են туриզմի նկատմամբ, գիտեք ինչի՞, որ գոնե չծախսենք, որովհետև արդյունք չկա, իսկ մենք ծախսում ենք, մենք ծախսում ենք աշխատավարձները, պրեմիաները, բանը, մեկերը, туриզմը այս դեպքում խոսելու շատ փոքր տարի է, ես շարունակությունը ասեմ, շարունակությունը ասեմ, երկրորդ, ես իմ ասեմ լուծումը որտեղ է, երկրորդը, որ ասենք թե ասվել է, որ ամեն մի դեսպան բերի ներդրումներ, ոչ թե աշխատանք կատարի, ոչ թե բերի, այս դրվի այս պետության դեսպանը տարեկան 74.5 միլիոն, եթե չբերի, դիմումագրում դուրս է գալիս։ Տուրիզմի մասով այս դեսպանատություն, դեսպանատունը, եթե դեպի Հայաստան տարվա կտրվածքով չապաովի 125,000 մարդ, դիմումագրում գնում է։ Գիտեք ինչի, մեզ մոտ բոլորս մենք կամ կառույցներ ենք ստեղծում, կամ իրավունքներից ենք խոսում,
պարտականությունները եւ պատասխանատվությունը գոյություն չունի։ Հայտարարություններով ոչ մի ոլորտ մի րոպե վերջացնեմ։ Հայտարարություններով եւ նոր կառույցներ ստեղծելով, լիազորություններ վերափոխելով մենք բան չենք փոխում։ Ցանկացած նման տեսակի առաջարկ, գիտեք ինչ է լինելու։ Մի անգրագետների խմբականակ կավելանա կառավարման մեջ եւ մենք կունենանք ավելի մեծ քանակի պաշտոնյա աշխատողներ, ավելի վատ ավելի ունենանք այդպիսի աշխատողներ, բայց դուք կառավարման ընդհանրապես ավելի գրագետ այդ աշխատողները ավելի ներդրում անել, այդ մարդիկ սովորեն հասնեն տրեյնինգ։ Շատ լավ դուք գործ առաջ գնում։ Բա ոնց է։ Պարոն Մեսրոպյան, շատ լավ, պարոն Մեսրոպյան, բայց 91 թվականից մեզ մոտ գնում է ճիշտ հակառակը, ուղակի 60 վայրկյան։ Իմ ասեմ, Հայաստանում 91 թվականից հաղթեց այսպես կոչված կակոկրատիա, այսինքն բացասական ընտրասերման հիման վրա կազմված պետական կառավարման համակարգ։ Համաձայն եք դուք, խիեք դուք այդ ես Վերեք մենք ուրիշ ենք փոցել, չէ, մի րոպե։ Ուցե դուք շատ թվեր գիտեք, կներեք։ Ես կներեք, էլի ես դուք, բայց նաև հասարակական մի բան է Հայաստանը։ Մեր հաղորդումը հուզում համարքան։ Ինչ ենք խոսում։ Տուրիզմի վերաբերյալ։ Բամ է սովորել առավելան հասկանալ, թե ինչ պարոն Ապրեսյան այսօր ճուզեց գալ։ Չէ, կներեք, ես հավանաբար ձեր տեսակետներին ծանոթ եմ պարոն Ապրեսյանը եւ գուցե չուզեք ես առաջինակայում հանդիպում, կներեք։ Մենք պետք է մի հարց ասեմ, էլ 1000 մենք ամփոփենք, մեր եթերաժամը մոտեցել է արդեն։ Ուրեմն պետական, ես դե ասեմ, պետական կան կառույց տուրիզմում չկա Հայաստանում, որ մենք նոր պետական ենք ուզում ստեղծել, եղավ, ամբողջը մասնավորված է, լիբերալիզացված է, բոլորը մասնավորված է։ Ես հարց եմ տալիս, խնդրում եմ հարցը պատասխանեք, էկոնոմիկայի նախարարության տուրիզմի վարչությունը ինչով է օգնում ձեզ, որ դուք Հայաստանում զարգացնեք տուրիզմը, առարկայով են կոնկրետ։ Ուրեմն կոնկրետ ասեմ, ես լավ ասորեն ասեմ, ես կուզեի պարոն Ապրեսյանին էս հարցը տալ, ճիշտ ասած, բայց ես ես ասեմ, որ ասեմ ամեն ինչով ես գոհ եմ, գոհ եմ։ Ինչի՞ այսօր ես ասեմ ձեզ։ Իրենց ցանկությունները, որ շատ են, գոհ եմ դրանից։ Չէ, մի րոպե, մի րոպե, սպասեք, սպասեք։ Այդ ֆիլմներ հիշում։ Սպասեք, սպասեք։ Մենք որպեսզի մեր ցանկությունները։ Չէ, չէ, մի րոպե, չէ, շարունակեմ, շարունակեմ։ Ուրեմն իմ մոդեցումս այսպիսին է, որ եթե մենք չունենք մասնագետներ, որակյալ մասնագետներ, մենք չենք կարող տուրիզմը առաջ տանել։ Եթե դուք եք տուրիստում, չեմ ասում։ Դե մենակով չի լինում դա, դա պետական մոդեցում։ Այսօր, այսօր տեսեք, այդը որտեվ տուրիզմը դա մարդկային գործոն է, մարդկային համաձայն չեք։ Հիմա դուք ասում եք, մենք մասնագետ չունենք, ամփոփել խնդրի։ Չէ, մենք ունենք մասնագետներ, մենք մասնագետ ունենք, կներեք, քիչ են մասնագետները, մեզ որակյալ մասնագետներ են պետք, մենք հիմա դրսի տարբեր Չինաստան չի շատ մասնագետ պետք չի։ Դե մա չասենք այնինչով։ Կներեք, էլ ես կուզեմ այս միջոցառումից հետո, մեր զրույցից հետո ձեզ հրավիրում եմ, առանձին զրուցենք, տեսնենք թե մենք ինչ ենք արել, ինչ որակով ձեր մասին չի խոսքը։ Չէ, չէ, որակով երկրի համար։ Օրինակ ասենք մեր շրջանավարտները, մենք ես պարտավորվում եմ տեղավորեմ շրջանավարտային աշխատանքի։ Շատ լավ։ Դուք ասում եք, ով մեզ մոտ կսովորի, պարտավորվում են տեղավորել աշխատանքի, ով ունի պետական կարգավորում։ Չէ, պետությունը պետք է օգնի։ Հիմա մենք քոլեջը պետք է պատրաստենք, մեզ պետք չի քան ղեկավար։ Համենասյան, եկեք ասենք, որ տուրիզմի ոլորտում ներողություն, տուրիզմի ոլորտում մենք շատ տեղերում շատ մասնագետներ սիրողական մակարդակով են զբաղվում դրանով, սկսած մատուցողներից, մենք գիտենք, հա, որ տարական, ասենք, անգլերենի իմացությունը չեն ապահովում, սկսած իրանց հակուկապի պատրաստվածությունը, հիմա հարդարանքից, որ այդ մատուցողին տեսնելուց հետո բոլոր զբոսաշրջիկների ախորժակը փակվում են, որում Հայաստանի Հանրապետության սրտում, ասենք, Հանրապետության հրապարակին կից գործող սրճարանում եւ այլն։ Սրանք այլ խնդիր է իսկապես։ Ես խնդրում եմ, մենք հիմա ամփոփում ենք ծրագիրը, Տիկին Ադամյան, ճանապարհը խնդրում եմ ցույց տվեք, որն է ճանապարհը, եւ պարոն Մինասյան ասաց, որ 200,000 հոգի հազիվ թե գնան Հայաստանից դուրս հանգստանալու, իսկ Հայաստանի ներսում քանի հոգի են գնում հանգստանալու, եթե գնում են առհասարակ, խնդրում եմ այդ դա։ Դե ինչ, առհասարակ գնում են, բայց ասեմ ձեզ, ներքին, այսինքն կլինի Ծաղկաձոր, Դերիջան եւ այլն, հիմնականում սեզոնային իրենք գերադասում են անմիջապես հաճախորդների հետ աշխատել, տուրիստական կազմակերպությունների հետ այդպես սրտ չեն աշխատում։ Դա հիմնականում սոցիալական փաթեթներն է, որ շատ լավ աշխատում է, պետությունը պարտադրում է, որ իր պետական աշխատողները աշխատեն, գումարը մնա ներսում։ Բայց գնային քաղաքականությունը, եթե մենք վերցնենք, օրինակ, եթե ես ընտանիքով ուզում եմ գնալ հանգստանալ ինչ որ միտեղ, գնային քաղաքականությունը համեմատած այն գումարը, որը որ ստանում է Հայաստանի քաղաքացին, բարձր է։
Հայաստանի քաղաքացու համար բավականին բարձր է եւ այստեղ հարց է առաջանում ինչու են մարդիկ գնում Վրաստան։ Կարող եմ թվարկել։ Առաջինը, որ Հայաստանը ունի ծով, ունեն մարդիկ երեխաներ եւ այլն, չեն ուզում գնալ Անտալիա, հայրենասեր են եւ այլն եւ այլն, բայց մարդը պետք է երեխային ծով տանի։ Եվ չի կարելի քարկոծել ու ասել, ինչու դու գնում ես Վրաստանում, Հայաստանում ես, այլ քո գումարը չես թողնում քո երկրում, որտեղ туриզմ ինքը լայն շրջանակներ ունի, մեկը ծովի համար է գնում, մեկը պատմամշակութային կոթողներ դիտելու համար, կամ եթե ես ունեմ հնարավորություն, ուզում եմ երեխան տեսնի Իտալիան կամ չգիտեմ, չի կարելի ասենք վատ նայել այդ մարդկանց եւ այլն։ Այստեղ հարցը այն է, ինչ անենք, որ շատ туриզմ գա, որովհետեւ դա բոլորի շահերից է բխում, կան շատ հյուրանոցներ, կառուցված ռեստորաններ, որոնք հարկ են վճարում, դիտեն գումարը դիտում։ Մենք շատ բազմաթիվ շատ հայտնի մարդիկ եմ ընդունել իմ կազմակերպության, բացի tour օպերատորների ասոցիացիայի նախագահության անդամ լինելուց բացի, ես նաև ունեմ իմ կազմակերպությունը, հայտնի մարդիկ, որոնք կարող եմ թվարկել անունները, Խուան Աբեյո, որը հանդիսանում է Սանտենդեր բանկի փայատերերից մեկը, որը ունի, ասենք, Ռեոխա գինին, որը շատ սիրված է տերերից մեկը իր ամբողջ անձնակազմով, հիացած գնացել են մարդիկ, որոնք որևիցե խնդիր չունեն գումարային տեսանկյունից, որտեղ մենք ինչ ենք, մենք շատ ջերմ ենք, մեր հայ ժողովուրդը ունի մեծ հյուրասիրություն, ունենք մշակութային շատ գեղեցիկ կոթողներ։ Այո, պետության հետ համատեղ մենք համագործակցում ենք, ասոցիացիան համագործակցում է, որովհետև խնդիրներ ամենուրեք լինում է։ Այ թեկուզ կայանատեղիքների հետ կապված, որ ավտոբուսները չունեն տեղեր կանգնելու եւ բավականին, այսինքն մանր խնդիր է թվում, բայց բավականին մեծ խնդիր է, հյուրանոցի մոտ կանգնում է ավտոբուսը եւ միլիցիոներները թույլ չեն տալիս, որպեսի խումբը իջնի, ասում են, չգիտեմ, որտեղ ուզում ես տար կանգնացրու։ Նմանատիպ հարցեր, որը լուծվում է, կան Գառնիի ճանապարհը, որը գիտեք, լիարժեք փլուզման մեջ է, այսօր համատեղ համահունչուն մեր բողոքների եւ այլն եւ այլնի համար պետությունը պետությունը աջակցում է եւ անում է, մենք համագործակցում ենք, չի կարելի լիարժեք քարկոծել պետությանը եւ ասել ոչինչ չանել, այլ պետք է ուղղություն ցույց տալ, այլ ինչ անել, հա։ Ես գտնում եմ, որպեսզի շատ ուրիշ բերվի Հայաստան, պետք է լավ գովազդել երկիրը, հավատացեք, մենք ունենք շատ լավ բաներ ցույց տալու տուրիստերին, հատկապես ունենք շատ թանկարժեք բիոզուգարաններ, որոնք չեն աշխատում, դրա մասին չհասցրեցին խոսել, դա էլա բրենդ, լուրջ բրենդ է, հա։ Դա գիտեք, դա ընդհանրապես 300,000 դոլարանոց բիոզուգարանից կարող եք օգտվել գովազդ մոտավորապես, բայց որտեղ համեցեք Հայաստան, հետո գասեն այստեղ բարձմը չի աշխատում, մեկը Երևանում, մյուսը Տաթևի կարծեմ, բանկի Ճոպանուղու մոտ է։ Նաև նաև որոշում կայացվեց, որ բենզինի բենզինակայանելիքի զուգահեռ, ինչպես Եվրոպայում է, բոլորտեղ ինձ թվում է ճանապարհորդել եք, լինի փոքրիկ սրճարան եւ զուգարաններ, որտեղ ավտոբուսը կկանգնի եւ այլն։ Պետությունը այդ օրենքը ընդունել է, բայց այսօր մասնավորը պետք է անի, այսինքն պետք է լինի կառույց, որը հսկի մասնավորին եւ պարտադրի, պարտադրի ցուցարարներ իրավունք չունեն ծխելու, բայց բոլորը ծխում են, ինչպես ասեմ, յուրաքանչյուր ոլորտ ինքը ունի կարգամավորման խնդիր, բայց ասեմ ձեզ, Հայաստանը շատ սիրում են տուրիստները։ Բնականաբար, մենք էլ շատ սիրում ենք Հայաստանը։ Պարոն Մեսրոբյան, ասեք, խնդրում եմ ճանապարհը ցույց տվեք, ինչպես անենք, որպեսզի զարգացնենք այս ոլորտը, որտեղ իսկապես ապրանք ունենք վաճառելու։ Եվ մեզ ցավալով իմ կարծիքով։ Ուրեմն ես կարող եմ գաղտնիկը բացեմ, ինչի բենզո լցակաների կողքը փոքրիկ սրճարաններ չեմ կառուցում։ Շատ պարզ։ Ես ինչ կունենամ։ Հա։ Վերջ։ Սա մեր պետության մեջ արդեն ձևավորված սովորույթ է, երբ ամեն մի կողմը առաջի հարցը ես ինչ պետքա ունենամ եւ ինչքան։ Եթե այդ ինչքանը քիչ է կամ բան չունի, ուզում եք 10 հատ վերահսկող գերատեսչություն դրեք, այդ վերահսկող գերատեսչությունը կգա նույն սկզբունքը կասի, ես ինչ կունենամ։ Հասկանում եք, եւ կնալու է այս ես ինչ կուզենամ։ Գլոբալ մտածողություն պետք է։ Այո, այսինքն կարելի է անել, որ չլինի, ես ինչ կուզենամ։ Ահա, հիմա տեսեք, մեզ մոտ շատ սկսած սահմանադրությունից վերջացած ամենա բոլոր ոլորտներում պետք է մցվի անձնական պատասխանատվության շատ խիստ դրույքներ։ Ընդհուպ միջև ազատազրկում, ընդհուպ միջև արգելանք եւ բռնագանձում ամբողջ անձնական գույքի։ Ես ձեզ հասարակ օրինակ բերեմ, որպեսզի պարզ լինի։ Սինգապուրում եւ ստեղծում էին հրաշքը, Սինգապուրի հրաշքի կնքայերը Լի Կվան Յու, այն թիմով, որ ինքը անում էր հրաշքը, իրեն եթե պարզվեց, որ ինչ որ մի պաշտոնյա իր թմից տապալում էր ինչ որ ոլորտ, շատ ավելի խիստ էր պատժվում, քան թե գործող օրենսդրությունը։ Իսկ մեզ մոտ բոլորս խոսում ենք իրավունքներից։ Պաշտոնյան խոսում է իրավունքներից, քաղաքացին խոսում է մարդու իրավունքներից, կանայք խոսում են կանանց իրավունքներից, բոլորը իրավունքներից, իսկ պատասխանատվությունից երբ ենք խոսալու։
Այ այդ պատասխանատվությունը պետք է լինի ամբողջ կառավարման բուրգում։ Այն ժամանակ ես ինչ կունենամ, մարդիկ կիմանան, որ կարող են նման վերաբերմունքով իրանք ճաղերը հետևից լինեն, հետևում կամ էլ կորցնեն ունեցվածքը եւ վերջում առաջացեն հրաապարակում։ Ուրեմն միանգամից ձեզ ասեմ, Սինգապուրում գործում է, հիմա չգիտեմ գործում է թե չէ։ Օրենք, եթե դու լկտի ես քեզ պահում մեքենայի ղեկին, սիգարետ ես գցում կամ եւ այլն, ուրեմն ոստիկանը կանգնացնում է եւ փայտի, փայտով 10 հարված ամենափափուկ տեղի։ Ասում եմ, ծեծելով հիմա դարձավ։ Իսկ հիմա նայեք Սինգապուրի հնայի մեկ շնչին ընկնող թիվը, որը 3-ի մեջն է աշխարհի ամենահարուստ, եւ Հայաստանի, որը շարունակում ենք դեռ խոսալ, ախր լավն է մեր Հայաստանը։ Ինչու չենք անում։ Նայեք, մենք ունենք մի քանի մրցունակային առավելություններ։ Մենք ունենք Սփյուռք, մենք ունենք Թանգարան բաց երկնքի տակ, մենք ունենք Սփյուռքի միջոցով մեր քաղաքականության ճակերտավոր միջոցով նոր գործող Սփյուռք, որը դեռ կապերը ունի մայր հարենիքի հետ, այսա նշանակում է ավելի շատ գնում գալիս են, նստած ենք ոսկու վրա եւ ուզում ենք ինչ որ խնդիր լուծենք նոր գերատեսչություններով եւ այլն, մեզ անգամ դեռ ստարտի համար բրենդել պետք չի, 8 միլիոն դուրսն են, իրանց պետք չի ասել Հայաստանը ինչա, մենք եթե իրանց չենք բերում, խեղճ հնդկացուն ո՞նց ենք բերելու։ Բարձե ասեք, քինացիան ինչպես ներկայանանք։ Ճանապարհը առաջինը պետք է գովազդային քաղաքականության մասին մտածել, ես իմ գործընկերների այդ համաձայն եմ, որ մեր դեսպանատները նաև պետք է արդեն սկսեն աշխատանք տանել եւ յուրաքանչյուր երկրի թիրախավորված բառապաշարով սկսվի աշխատանք տանել գովազդային քաղաքականությամբ հենց իր լեզվով։ Մեկ, երկրորդ, մենք պետք է էժան տուրիզմը զարգացնենք Հայաստանում։ Ամբողջ աշխարհում տարածված միտում կա։ Երիտասարդը, որը ուզում է ուղակի շրջագայել, նա գնում է էժան հոսթելներ, գիշերակացով, շատ քիչ գումար է տալիս, բայց ամբողջ երկրում կարող է մանգալ։ Հայաստանում ցավոք սրտի դա շատ քիչ է։ Ես վերջերս վերադարձել եմ Կիպրոսից 5 եվրո, այո։ Չէ, հոսթելները արդեն սկսել են։ Սկսել են, բայց դրանք շատ քիչ են եւ բավականին թանկ են։ 3 անգամ յասնունդով 8000 դրամից սկսվում է։ Եվ դա ուզում եի ասել, որ Կիպրոսում 5 եվրո է երիտասարդի համար մնալը եւ դա նաեւ խթան է, որ երիտասարդը կարող է գնալ եւ այնտեղ հանգստանալ։ Մի բան, որ երիտասարդական ቱրիզմի զարգացմանը պետք է նպաստել եւ պետք է ասեմ, որ փորձը, որը ունի երիտասարդական ակումբների դաշնությունը արդեն 10 տարվա ընթացքում երիտասարդական փոխանակության ծրագրերով կարողացել է յուրաքանչյուր տարի մոտ 300-ից 600 երիտասարդ բերել Հայաստան եւ ուղարկել կարճաժամկետ ծրագրերի եւ այս փորձը ցույց է տալիս այս նաեւ վերլուծություն անել եւ ասել, որ մենք պետք է ունենանք ուղերձը հղելու քաղաքականություն։ Սա ինչ է նշանակում, որ յուրաքանչյուր մարդ, որը Հայաստանից դուրս է գալիս միջազգային ծրագրերում մասնակցելու, նա պետք է որոշակի նպատակահղված հաղորդագրություն ունենա հասցնելու նաև այն մարդկանց, ովքեր Հայաստանի մասին տեղյակ չեն։ Եթե իհարկե պարոն Մեսրոբյանը ասածպես չի մտածում, ես դրանից ինչ ունեմ։ Մեր դեպքում դա տիպը իհարկե պետք է կոտրել անպայման։ Պամինասյան, վերջում կտամ Պամինասյան, իհարկե բոլորս ամփոփում ենք Պամինասյան, ասեք ճանապարհ։ Ուրեմն ես հետաքրքիր զրույց էր գնում, այդ իմ մոտեցումս այսպեսին է։ Նախ առաջին հերթին մենք չկարողացանք միավորվենք ቱրիզմի ոլորտի աշխատողները։ Մենք ունենք տարբեր ընկերություններ, ասոցիացիաներ, բայց նպատակին չծառայեց։ Շատացանք, փակսեցինք, մի որոշ ժամանակ էլ ես աշխատեցի նախագահ։ Ամեն մարդ ուզում է ինքը օգտվի։ Ես սենց եմ գտնում, պետք է գնահատվի, համաձայն եմ ձեզ հետ, որ ինչ ես տալիս երկրին, որ ուզում ես վերցնես։ Այսօր այնքան տուրիստական կազմակերպություններ կան անունը, որ օգտվում են օթից, ջրից, փողոցից, թանգարանից, հուշարձանից, բայց ոչինչ չեն տալիս։ Եվ այսօր ቱրիզմը ով ոնց ուզում աշխատում է, ով ուզում է ቱրիզմում աշխատում է, արդյոք այդ մարդը իր էությամբ հայրենասերը մի բան տալիս է երկրին։ Հասկանում եք, սա պետք է լինի։ Մենք ունենք հրաշք ቱրիստական կազմակերպություններ, որոնք հսկայական միջոցներ են տալիս պետությանը։ Օրինակ կոնկրետ ասեմ, որ մտածում են կադրերի մասին, իրենք են վճարում, իրենք են գործողում սովորելու, ծրագիր են իրականացնում, օրինակի համար ես
մի կազմակերպություն կասեմ, նու Ադամյանը գիտեմ ոնց աշխատում։ Ավարայրը անցած տարի խոշոր հարկատուներից 650 միլիոնն է միայն պետությանը մուծել, մի տուրիստական կազմակերպություն։ Իմ ասածս նայա, մենք դու մուծենք պետությանը, որ պետությանը ասենք այսքան գումար վաստակել տուրիզմը, այսքան դրեք գովազդի վրա, ասենց, եւ այդ կազմակերպությունները պետք է միասին կներեք, վերջացնեմ։ Երկու նախադասություն։ Թուրքիայում գոյություն ունի Տուրսապ հասարակական կազմակերպություն։ Որևէ մեկ իրավունք չունի տուրիզմ աշխատի, դա տրանսպորտային կազմակերպություն կլինի, սնունդ կլինի, տուրիստական կլինի, հյուրանոց կլինի, միջև այդ կազմակերպության անդամ չլինի։ Այսինքն իրենք չեն ցանկանա այդ կազմակերպության ու իրենց կողքին լինեն այն մարդիկ, որոնք ճիշտ չեն աշխատում, լավ չեն ներգրավում։ Այո, վերահսկողության մասին։ Դա շատ կարևոր է։ Պետությունը չի կարող մասնավորա տուրիզմը ղեկավարի, կարգավորի։ Միակ հետ այդ մասնավորը կարա այնպես անի, որ մարդիկ հիասթափեն Հայաստանից առհասարակ եւ չուզեն։ Չէ, հիմա շատ կատենց, գիտեք, մենք այնքան դեպքեր ունենք, սա է ամբողջությամբ։ Ցավոք, պարոն Միրզյան, ամփոփենք, խնդրեմ, ասեք ճանապարհը ձեր կարծիքով։ Տուրիզմի զարգացման Հայաստանում ճանապարհը, Հայաստանում տուրիզմի զարգացման համար գիտեք ոնց, ես դրական բաներ ասեմ, էլի կներեք։ Ուրեմն մեր երկիրը տարածաշրջան Եվրոպայի համեմատ մեր երկիրը շատ պաշտպանված երկիր է։ Այսինքն տուրիստը շատ ավելի պաշտպանված է, քան սիրելի Ֆրանսիայում։ Վստահաբար։ Այս վերջից կրակում են Երևանի փողոցը։ Հուսանք դա սովորություն չի։ Ասենք ես ընդհանուր առմամբ տուրիզմի դրան գումարած անկախ ամեն ինչից տարիներ առաջ շատ ավելի քիչ մարդ է եկել Հայաստան, քան գալիս է այսօր։ Ուրեմն մի բան արվել է։ Անկախ ամեն ինչից տարիներ առաջ տունարի չկար։ Այսինքն սփյուռքա երիտասարդությունը, ես որ սովորում էի Ֆրանսիայում, որ ասում էի հայ եմ, ասում էին անձնավոր է, ասում էի հա, ասում են այդ Վրաստանում է, չէ, ասում էի չէ, Սովետ Միությունում է, ու երկար տևում էր 10-15 րոպե բացատրելու Հայաստանի Հանրապետության աշխարհագրական դիրքը ուղակի։ Ու ինչ եմ ուզում ասեմ, որ մեր երկիրը գնում է առաջ, կարող է դանդաղ գնում, բայց հաստատ քայլերով գնում է առաջ։ Ես վստահ եմ, ու հաստատ կառավարությունում աշխատում են բանիմաց երիտասարդներ, ու բանիմաց թիմ կա կար ու լուրջ գործ անում, հավատացեք ինձ։ Այդքան բան է։ Գործը հավատով չի լինում, գործը աչքս տեսնի, ձեռը շոշափի։ Հենց այդ քթվարկեցի, չէ՞, 5 տարի առաջ ինչքան մարդ են գալ։ Ես նայեք արտագաղթը ու հարցը քանոնում։ Պետք է ավարտենք, քանի որ սկսեցինք բաց երկրների քաղաքականությունից։ Ուզում եմ ուրեմն մի տեղ ավելի լավ թույլ տվեք ավարտել։ Պարոն Մեսրոբյան, թույլ տվեք ավարտել։ Ես ուզում եմ հասկանալ, բայց երկնքի քաղաքականության արդյունքում արդյոք նախանշվում է նոր հայկական ավիաընկերությունների մուտք շուկա, որտեվ էլի դարձյալ туриզմի հետ կապելով, հիմա եթե մենք գնում ենք օթանավական եւ նայում ենք այդ ցուցատախտակին, ասենք կա 5-6 թրիչք Մոսկվա օրինակի համար, հա Aeroflot, S7, UTR, Transaero, եւ այլ մի հատ Air Armenia, Aeroflot-ի բորտուղեկցորդները եւ մնացյալները որևէ ջանք չեն էլ գործադրելու Մոսկվայից Հայաստան եկողները, որպեսզի օթանավից սկսած արդեն դրական էմոցիաներով գան Հայաստան։ Այնինչ հայկական ավիաուղիների օրինակ բորտուղեկցորդները կարծում եմ կարող են ստեղծել այդ միջավայրը։ Դրա համար ասում, գուցե ինչ որ մի կերպ, չգիտեմ, կառավարական ծրագիր կլինի, թե կառավարությունը բաց է, յուրաքանչյուր ավիաընկերություն հայկական փոխադրում։ Այո, հայկական ուզենա մտնի։ Մենք ունենք, այսինքն ուղևորափոխադրումների մասին եթե խոսում ենք, ունենք մեկ ուղևորափոխադրող, դա խոսում ենք ուղևորափոխադրումների մասին։ Ու մենք բաց ենք, խնդրեմ, եթե որևէ մեկը առայժմ հետաքրքրություն չկա հայկական որևէ, չունեմ որևէ տվյալ։ Ցավոք։ Շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ինչևէ անկախ նրանից, թե որտեղ կկազմակերպեք ձեր ամառային հանգիստը, դա ձեր իրավունքն է, կարևորը որ կարողանաք իսկապես լիցքաթափվել եւ դրական լիցքերով վերադառնալ աշխատանքի, գուցե դրական լիցքերն էլ մեզանից յուրաքանչյուրուն կբերի նրան, որ իրավունքից զատ մենք բոլորս որպես այս երկրի քաղաքացիներ ունենք նաև պարտականություններ։ Այսօր այսքանը, յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:20 հեռուստաընկերության եթերում մենք փնտրում ենք հասարակության ամենատարբեր շերտերին հուզող ամենաբազմազան խնդիրների հաղթահարման ճիշտ ճանապարհը առայժմ։